Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Թախեյ են որոշ հայեր նշում Ադրբեջան անկախության օրը։ Դերիկին հայրը Կորտայագին են, Արցախյան թանգարան են, սպառնալիքի ռճի, հորդոջուի հայրին ճակատագիրը ցեղասպանությունից առաջ ու ետը։ Գրական երաժշտական յուրգյուն նվիրված ցեղասպանության զոհերին։ Գենտին համալսարանը Դանիել Վարուժանի անվան դասախոսություն, Անիտա Դիմիտրիուի հարգանքի տուրքը ցեղասպանության զոհերին, բնիկ սերունդների ինքնության ու իրավունքի վերականգնում։ Հայոց առաջին հանրապետության անկախության օրը սովորաբար նշվում է մայիսի 28-ին, բայց պատմական փաստերը վկայում են օրիշպե։ Հայոց ազգային խորհրդին Թիֆլիսում ընդունած հայտարարությունը թվագրված է մայիսի 30-ով ու ոչ թե 28-ով։ Այդ հայտարարությունը նշում չի անկախ պետության ստեղծումը, այլ ժամանակավոր կառավարական լիազորություն հայկական գավառների նկատմամբ Անդրկովկաս։ Բացի այդ հայտարարությունը ընդգրկում չի Արևմտյան Հայաստանը վեր արդեն 1917 թվականի դեկտեմբերին անկախալալ չնչվեց Ռուսաստանի կողմից, իրականում մայիսի 28-ը Բաքվի անկախության օրնա վեշթա Հայաստանի։ Ավելին 1918-ի Բաթումի պայմանագրավ դաշնակցական կուսակցության ղեկավարությամբ ձևավորված կառավարությունը համաձայնություն հատվալ թուրքերի նահետ զիջելով Զանգեզուրը, Ղարաբաղը, Լոռին ու Սևանալջի հատվածը։ Այդ ընթացքում Արևմտյան Հայաստանազորքերը Անդրանիկի ու Արևելյան լեգիոնի գլխավորությամբ շարունակել սենալ պայքարել Օսմանյան Թուրքիայի դեմ։ Այս ամենի համատեքստում արդար հարց առաջանում արդյոք մունք պիտի նշենք մի հռչակագիր, վերը ոչ միայն փաստացի ստեղծալ չի անկախություն, այլ ընդունալա զիջումներ թշնամուն ու որը անտեսալա արևմտահայության ցեղասպանությունը։ Դիարբեքիր Տիգրանակերտ քաղաքան 90 կիլոմետր հարավ գտնվող Դերի գավառը 1914 թվականին ունեցել է 1782 հայ բնակիչ, իրանց 1250 ապրիլի սենալ գավառին կենտրոնում, իսկ մնացածը կես ժամ հեռավորության գտնվող հայկական Բայրուքշենը։ Դերիկին են վխտվա գավառապետ Ռեշիդ Բեյը պաշտոնազրկվալա, որովհետև առանց վերադաս մարմինների գրավոր հրամանագրի հրաժարվալա իրականացնե հայրի տեղահանությունը, դրանից հետո ինքը սպանվալա ճանապարհին Դիարբեքիր ուղևորվելիս չերքեզներից ու քրդերից կազմված խմբի հարձակման դարդան սպանության մեղքը բարդվալա Դերիկի հայրին իրան, հայրին դատապարտելի պատրվակ ստեղծելա։ 1915 թվականի հունիսի 20-30 ընկած ժամանակահատվածում Դիարբեքիրա ուղարկված դատավոր Թևֆիկ Բեյը նախ կտորալա հայ տղամարդկանցը, հետո կնանոցնա խոխորձը իրենց տեղահանումանը ետը սպնելով Դերիկի մերձակայքին Խաղողին այգիներում։ Այդ վայրերը վերհայտնին որպես Կորտայի այգիներ ժամանակի ընթացքում տռալն մահվան դաշտեր։ Տարեց հայրը հրաժարվել իսենալ դղ աճեցված Խաղողը ուտելան, որովհետև հիշողությունը սպանված հարազատների մասին շատ այլ կենթանի տեղի գործանող ընտանիքներն հաճախ հայտնաբերել իսենալ մարդկային վսկռներ այդ վայրերում։ 1915 թվականի հունիսի 27-ին Դերիկա հրապարակումը կախաղանամպի ցրցրվալ տարբեր հավատքի հոգևորականներ։ Այդ վայրում հետագայում կառուցվալա շկոլ, վերին տրվալա տարբեր անունների փորձ մոռացության մատնելի անցյալը։ Հայրի կոտորածից անմիջապես հետո Թեզա գավառապետ Համձի Բեյը նշանակվալա Դերիկ 1915 թվականի հունիսի 30-ին Էյուբ Գյուվեն։ Մայիսի 18-ին աշխարհ ավելի քան 160 երկրներում նշվալա թանգարանների միջազգային օրը մշակութային ժառանգության պահպանման ու հանրայնացման կարևորության շեշտադրմամբ, բայց այսօրը մռայլ է Արցախին հետի 2023-ի սեպտեմբերին Ադրբեջանի կողմից Արցախաբռնազավթմանը ետը դադարելա գործել Արցախի շուրջ 30 պետական ու մասնավոր թանգարան հազարավոր արժեքավոր ցուցանմուշներով։ Ստորև թանգարանն ոչ միայն լրացված են, այլ կաղնած են յուրացման, կեղծման կամ լիակատար ոչնչացման վտանգի ռճի, հատկապես Շուշի, Հադրութի, Ստեփանագերտի, Մարտակերտի, Քայլվաճառի թանգարանն գեղարվեստական կենտրոնն կրալն անտարալի կորուստն է, որոշն ուղղակիորեն ոչնչացվալն գրադարաններ, պայթեցվալն, քանդակներն վերացվալն, ցուցանմուշներն թալանվալն։ Թանգարանների նորը մեծ հիշեցնում է մշակութային ցեղասպանություն ստոր շարունակվում է։ Կոչնքալը միջազգային հանրությանը ճանաչել բռնազավթված ժառանգության վտանգը ու քյոմագյանել տեղահանված արցախահայությանը իրենց մշակութային իրավունքների վերականգնման հետի։ Հովիկ Ավանեսով, Հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության օմբուդսմեն։ 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից առաջ մոտավորապես 1500 հայեր հորդոջու շենան գործնել սենել որպես հացեպն է Ռուսաստանում։ Ցեղասպանությունը ետես համայնքը ցրվալ աշխարհավին սոր հորդոջուին հայերի ժառանգներն ապրում են Ամերիկա, Իրան ու Իտալիա։ Թեհրան ապրում են Պուցեխյան, Ժանիկյան, Թաթմանյան, Մաշուրյան, Կիլանյան, Տեր-Պողոսյան, Տեր-Կարապետյան, Խախմանյան, Գևորգյան ու այլ ընտանիքներ։ Լոս Անջելեսում Հաբոզյան, Հաբլանյան, Դուրլարյան, Մաշուրյան, Հունանյան, Քամարյան, Քեշիշյան ընտանիքներ։ Իդալիա ապրում են Ժանիկյան, Քյորողլյան ու այլ ընտանիքներ։ Հորդոջուն Էրզրումա նահանգին Սիրակոնը Քլար շրջանի պատմական հայկական շեներ ամինն ավերին բնակչությունը երբևէ մածապես նպաստալ հայկական վարժավարժության ու արհեստների զարգացմանը։
2025 թվականի մայիսի 20-ին Լոս Անջելեսի Լարք կենտրոնում գրական երաժշտական հուշ երեկո է ելել նվիրված հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերին հիշատակին։ Մասնակիցներն հանդես են եկալ ասմունքավ, երգավ ու պարավ, փոխանցելով հույսի ու միասնության ուղերձ։ Կենտրոնի տնօրեն Վաչե Պարսումյանը կարևորել ստեղծագործության դերը ազգի վերածննդի գործումը։ Դասատու Թագուհի Արզումանյանը պարգևատրվել է Համո Սահյան մեդալը։ Ուրուգյունը ընդգծել է ազգային ինքնության ու մշակույթի պահպանման կարևորությունը։ Մայիսի 17-ին Գենտի համալսարանում Դանիել Վարուժանի անվան ամենամյա դասախոսությունն այլել նվիրված ցեղասպանության ընթացքում հայ մտավորականներին թիրախավորմանը։ Հիմնական զեկուցումով հանդես է եկալ Ուйղուր ու Միդ Ունգերը, կարևորելով նման հանցագործությունների կանխարգելման անհրաժեշտությունը։ Միջոցառմանը մասնակցան համալսարան դասախոսներ, ուսանողներ, հայ համայնքի ներկայացուցիչներ, Արևելյան Հայաստանի Հանրապետության դեսպանության դիվանագետներ, վեր շնորհակալություն ասելով համալսարանագրադարանին նվիրալն գիրքեր։ Արևելյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին հրավիրել Արևելյան Հայաստանում Կիպրոսի ներկայացուցիչների պալատի նախագահ Անիտա Դիմիտրիուի գլխավորած պատվիրակությունը։ Արևելյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Կիպրոսի Հանրապետության ներկայացուցիչների պալատի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովին անդամներ Հասմիկ Հակոբյանը, Հարփսիմե Հունանյանին ուղեկցությունով Պետր Աստիճանին հյուրերը մայիսի 20-ին Քեցանցի Ձեռնարկաբերդա հուշահամալիր։ Պատվիրակության անդամներն ծաղկի պսակու ծաղիկներին տիրել հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմարգարակին կողքին լռությամբ բխոնարումով հարգելով Սուրբ նահատակներին հիշատակը։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտում իրանք ծանոթացան եղերնի մասին հավաստող փաստաթղթերին հետ։ Անիտա Դիմիտրիուն գրառում է կատարել պատվավոր հյուրերին հուշամատյանում։ 110 տարի է անցալ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունն հալան վերածալ չնքիշողությունը քաղաքական գործողության։ Զոհերը մնացան որպես սրբապատկեր, վեշտ հայրենիքի կրող ցեղասպանության հիշատակումը վերածվել է արարողակարգի, իսկ պատմական հայրենիքը հուշի։ Սփյուռքը կորցրել է լեզունակապը հայրենիքի հետ, համակերպվալանք փոխարենը պիտի պայքարեինք, վերականգնելու ինքնությունն իրավունքը, հակառակ դեպքում կորցնում ենք մեր գոյության իմաստը։ Սիրելի հայրենակիցներ, սրվայ տեսքանք պատրաստալ, սպասիբա ուշադրության հետի պնդկացիք։